Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մինչև ամփոփիչ ելույթին անդրադառնալը մի կարևոր ընդգծում անեմ, որպես տղամարդ ատում եմ կամ առնվազն չեմ հարգում տղամարդու մեջ 3 հիմնական հատկանիշ. արդարանալ ինչ որ մեկի առաջ, հրաժարվել իր նախկին խոսքերից եւ ճիշտը չասել։ Հետևությունները թողնում եմ ձեզ։ Ինչու ընտրել ինձ հանձնաժողովի նախագահ, ընտրության իրավունքը ձերն է, ես առանձնապես չեմ տառապում այն ցանկությամբ, որ դառնամ այս հանձնաժողովի նախագահ, բացարձակ ոչ, դա քաղաքական որոշման խնդիր է, ես ենթարկվել եմ քաղաքական որոշմանը մեր թիմի, մեկ անգամ եւս շնորհակալ եմ պարոն Կարապետյան ինձ վստահելու համար։ Ես ունեմ անցած ճանապարհ, դասախոսական փորձ, գիտական եւ գործնական գիտելիքներ, երկար տարիներ բարեխիղճ ձևով ծառայել եմ պետական համակարգում։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, կարծում եմ դուք այնքան բանականություն, այնքան ինտելեկտ ունեք, որ նայելով իմ կենսագրությունը ակնհայտ է դառնում, որ չէի կարող կոռուպցիայի մեջ թաթախված լինել, աշխատելով այն ստորաբաժանումներով, որ ես ներկայացրել եմ։ Ինչ վերաբերում է նրան միամիտ եմ, թե միամիտ չեմ, խոսքը վերաբերում է նրան, առանց արդարանալու եմ սա ասում, որ իմ հայտարարագրի մեջ պարզ գրված է։ Խնդիրը որն է, եթե կա փաստաթղթավորված փոխառություն, դա հետ պետք է վերադարձվի։ Հիմա դուք ձեր հարցը խնդրեմ հստակեցնել, ինչի նկատի ունեք, թող իրավաբանները զբաղվեն դրանով, խնդիր չեմ տեսնում։ Շարունակեմ, անցնեմ իմ բուն թեմային։ Մեր խմբակցության ղեկավար պարոն Կարապետյանը խոսել է լիբերալ տնտեսության եւ նաեւ պետական ագրեսիվ միջամտության մասին, եւ դուք անընդհատ հարցնում եք, թե արդյոք համաձայն եմ, այո, համաձայն եմ, եւ կան երկրներ կամ միջազգային փորձ, որոնք անցել են այդ ճանապարհով։ Մասնավորապես Հարավային Կորեան, Սինգապուրը, Չինաստանը, որտեղ 60-ական թվականների նույն Հարավային Կորեան ամենաաղքատ երկրներից մեկն էր եւ պետական ագրեսիվ միջամտությունից հետո այսօր ամենալիբերալ տնտեսություններից մեկն ունի։ Ինչ վերաբերում է 0% հարկին, պարոն Թունյանն ասաց, որ էֆեկտիվ դրույքաչափը դարձել է 2.7%, եթե չեմ սխալվում կամ էական չի, մեր առաջարկի շրջանակներում մենք այլ տեսլական ունենք։ Բացի այն, որ լուծենք սոցիալական խնդիր, նաեւ ազատենք տնտեսվարողներին վարչարությունից, ավելորդ ծանրաբեռնվածությունից, այսինքն այդ կշռված ավելի շուտ էֆեկտիվ դրույքաչափին հասնելու համար տնտեսվարողները ստիպված են մի հսկայական վարչարական ճանապարհով անցնել, որպեսզի կարողանան ծախսերը հիմնավորել, որպեսզի ունենան այդ էֆեկտիվ դրույքաչափը։ Եվ ցավոք սրտի մեր տնտեսության կառուցվածքը այնպիսին է, որ գերակշիռ են ծառայություն մատուցող ընկերությունները, որոնք այդ ծախսերը նվազեցնելու հնարավորություն չունեն ցավոք սրտի։ Եվ ստացվում է, որ այդ հարկային փոփոխությունների արդյունքում գերակշիռ մասը հայաստանյան տնտեսվարողների վճարում է 10% շրջանառության հարկ։ Եվ ուստի մենք այս բարեփոխումը, այս նախագիծը ներկայացնելով ցանկանում ենք մեր տնտեսվարողներին, սիրելի հայրենակիցներ, ձեզ, ովքեր վճարում եք շրջանառության հարկ, ազատել նաև ավելորդ վարչարությունից, ինչը լիովին հնարավոր է։ Աղքատության մասին, սիրելի գործընկերներ, ուրեմն իմ գործընկերը նշեց, որ այդ լիովին համաձայն է, որ աղքատության բարձր մակարդակ կա։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, խոսքս ուղղում եմ ձեզ բացատրեմ ինչի մասին է խոսքը։ Մեր գործընկերները չեն ասում, ես երեք ասացի, երբ ուշադիր չեք եղել, մեկ անգամ եւս կրկնեմ, Հայաստանում աղքատ չեն համարվում 54,000 եւ ավել դրամ ունեցողները։ Ես ավելի լավ առաջարկ ունեմ, հարգելի գործընկերներ։ Եկեք այդ ցուցանիշը փոփոխենք, 54-ը դարձնենք 27,000 դրամ, Հայաստանում աղքատությունը ավտոմատ 50%-ով կնվազի։ Փայլուն առաջարկ եմ անում։ Եվ սիրելի ժողովուրդ, հիմա ոնց որ դուք ասենք 54,000 դրամով իրենք ասում են աղքատ չեք, գուցե 27,000 դրամով էլ աղքատ չլինեք, բայց Հայաստանում վիճակագրական տվյալները կբարելավեն 50%-ով։ Սա նույն բանն է, երբ որ մենք ասում ենք Հայաստանում կա արտանման պրոբլեմ, արտանման խոչընդոտ, մեր իշխանավորներն ասում են, դա համախառն ներքին արդյունքի 3%-ին մոտ ցուցանիշ է, որը կառավարելի է։ Հիմա ասում եմ հասկանամ, մեզ հետևող հայրենակիցներին դա որքանով է հետաքրքիր։ Դա նույն բանն է, որ այն անեկդոտի նման, ասում է, եղբայր, այսօր երկուշաբթի է թե ձմեռ, ասում է, չգիտեմ, ես հեծանիվով եմ։ Մոտավորապես այս իրավիճակի հետ մենք գործ ունենք, երբ մարդը փաստի առաջ կանգնած չի կարողանում ապրանք արտահանի, մենք ասում ենք դա համախառն ներքին արդյունքի 3%-ին մոտ է եւ կառավարելի է։ Գոյություն ունի շոշափելի ռիսկ, շոշափելի վտանգ մեր տնտեսվարողների համար։ Պարտքնա ցուցանիշի հետ կապած, որի մասին երկար խոսվեց, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն Թունյան, խոսքը վերաբերում է հետևյալին, քանի որ այս հարցին դուք անդրադարձաք, խոսքս ուղղելով ձեզ, խոսքը գնում է տնտեսության կառուցվածքի մասին, երբ որ մենք ասում ենք
պետական պարտքի կայուն կառավարելիություն։ Հարգելիներս, մեր տնտեսական կառուցվածքը այնպիսին է համախառն ներքին արդյունքի, որտեղ 50%-ը բաժին է ընկնում ծառայություններին, որի մեջ են մտնում նաև վիճակախաղերը, խաղային բիզնեսը, եւ դա որակի մասին չի բնութագրում։ Երբ որ Սիսակ Գաբրելյանը, պարոն Գաբրելյանը հարցրեց, իսկ կան երկրներ, իմ գործընկերը արդեն պատասխանեց, այո, Արգենտինան, Լիբանանը, մի քանի այլ երկրներ եւս կան, որտեղ եղել է դեֆոլտ, այսինքն որ դու չես կարողանում սպասարկես պետական պարտքը, այլևս քեզ տալիս են թանկ տոկոսով վարկեր, բանկային համակարգը հարվածի տակ է հայտնվում, առավել եւս երբ որ մեր պետական պարտքի 50%-ը բաժին է ընկնում պարտատոմսերին պետական եւ կոլապսի ռիսկ է առաջանում։ Ինչ վերաբերում է բացարձակ թվերին, մեկ անգամ եւս հիշեցնեմ ուղղակի, որ անհրաժեշտություն ենք տեսնում տնտեսության համախառն ներքին արդյունքի կառուցվածքը փոխելու, որպեսզի մենք կառավարելիության խնդիր չունենանք։ Արժեթղթերի շուկայի հետ կապված, հարգելի հայրենակիցներ, ես կարծում եմ, որ մենք չունենք արժեթղթերի շուկա, սրան իմ ընտրվելու պարագայում ես կարծում եմ առաջարկ կանեմ խստագույնս ուշադրություն դարձնել, որպեսզի զարգանա նաև կորպորատիվ արժեթղթերի շուկան, որպեսզի մարդիկ ֆինանսական այլընտրանքային միջոցներ ունենան եւ բիզնեսը ներգրավման տեսանկյունից եւ սովորական քաղաքացիները, այսինքն ավանդին փոխարինող, բանկային ավանդին, ինչպես նաեւ պետական պարտատոմսերին փոխարինող այլ ֆինանսական գործիքներ լինեն։ Այս առումով մեր բոլոր տնտեսվարող ընկերությունները գրեթե մեծ մասը ՍՊԸ-ներ են, փակված, պարփակված, այսինքն չկա ռեալ մրցակցություն, որ կարողանա կազմակերպությունը ֆինանսական միջոցներ ներգրավելու համար թողարկի պարտատոմսեր, բաժնետոմսեր ավելի շուտ եւ ներգրավի միջոցներ։ Սա տարիների վեր անընդհատ քննարկում եւ այդպես էլ լուծում հնարավոր չի գտնել մինչ այժմ։ Հույս ունեմ, որ մեր համատեղ համագործակցության ընթացքում կհաջողվի նաեւ այս խնդիրներին անդրադառնալ։ Եվ ավելացնեմ վերջում մի կարևոր բան, այո, մենք ունենք խորը քաղաքական հակասություններ, կարող ենք տեղում նստած ներվայնանալ, ձեր խոսույթը լսելուց եւ նաեւ հակառակը, բայց ինձ համար կա նաեւ հակառակ կարմիր գիծ, ամենայն պատասխանատվությամբ ձեզ վստահեցնում եմ, այդ կարմիր գիծը այս տվյալ հանձնաժողովի գործառույթներն են։ Այսինքն այս գործառույթների շրջանակներում, որը վերաբերում է բյուջեին, բանկային համակարգին, հարկաբյուջետային քաղաքականության ընդհանրապես, ես համարում եմ, որ ճիշտը կոնսենսուսային մոտեցումն է։ Գուցե օրինակ ասենք, չգիտեմ, եկեղեցու հետ կապված, քարտեզի հետ կապված, բնականաբար մենք ունենք տարաձայնություններ։ Եվ վերջում ավելացնեմ մի բան, որ երբեք չեմ ամաչում իմ ապրած կյանքի համար։ Ինչ որ ասում եք, որևէ բանից չեմ հրաժարվում։ Այո, մեկ Հայաստան կուսակցության անդամ եմ եղել։ Այո, այդ կուսակցության գրանցման հետ խնդիր կար։ Ես արդեն դուրս եմ եկել այդտեղից։ Ուղղակի նախապատմությունը։ Որևէ հակապետական գործունեություն չի իրականացրել այդ կուսակցությունը։ Եվ մենք, այո, պարոն Ղազնյանի հետ, նաև մեր թիմից էլի մարդկա ստեղ Հասմիկ Ենգոյանը կհաստատի, որ շատ նորմալ թիմ էր, գրագետ, պրոֆեսիոնալ, տեխնոկրատ, ուղղակի չստացվեց։ Ինչ վերաբերում է երկրորդ նախագահին եւ առհասարակ ընդհանրապես իմ խոսքերին ու մասին ինչ եմ ասել, դարձյալ չեմ հրաժարվում, որովհետեւ այդ պահին համապատասխան ժամանակահատվածում ես տեսել եմ հնարավորություն, որ այդ քաղաքական միավորը կարող էր ինչ-որ բան փոխել երկրում, համարել եմ, որ ճիշտ է դա։ Այն ժամանակ չկար պարոն Սամվել Կարապետյանի ուժը, որը որ իմ կարծիքով, իմ պատկերացումների մեջ ավելի մոտ է իմ արժեքային համակարգին։ Հիմա ես չեմ թերագնահատում, բայց ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք, եւ սրա մեջ ես որևէ վատ բան չեմ տեսնում, առավել եւս թե ով որ նախկին կուսակցության անդամ է եղել եւ այլն։ Եվ վերջապես, պարոն Հարությունյան, ամենայն հարգանքով, որևէ անձնավորված բան չկա, ես չեմ ճանաչում։ Ես հպարտ եմ իմ հորով, ես չգիտեմ դուք ինչ եք ակնարկում, որ ունեմ իմ հոր նման հայր, բոլորը շատերը ճանաչում են, եւ ես երկրում լուրջ ավանդ ունեցող մարդկանցից մեկն եմ, չգիտեմ դուք ինչի նկատի ունեիք, մնացած բոլոր այն ամեն ինչ որ դուք ասում եք իմ արժեքային համակարգի հետ կապված, որ ես կապ ունեմ երկրորդ նախագահի հետ, երրորդ ազնվությամբ ես մոտիկից 2 մետր հեռավորության վրա ոչ երկրորդ, ոչ երրորդ նախագահին չեմ տեսել։ Չունեմ որևէ առնչություն, իսկ պարոն Վարդան Հարությունյանը եղել է իմ ղեկավարը, աշխատել եմ նրա ղեկավարության ներքո, որևէ այլ առնչություն չունեմ։ Ես հպարտ եմ իմ կենսագրությամբ, իմ անցած ճանապարհով։ Կընտրեք, լավ կլինի երկրին օգուտ, չեք ընտրի, դա ձեր իրավունքն է, ես դրանից բացարձակ չեմ նեղսրտի։